Ողջույն ձեր բոլորին։ Աստակ լսարանի 30-րդ մեր հանդիպումն է այսօր եւ անշուշտ մեր ծանոթություններում մեջ են։ Դուք արդեն դեղյակ եք, որ մեր այսօրվա հյուրը դոկտոր Ափել Մանուկյանն է, Ֆրիբուրգի համալսարանի տասախոս, Զիվիցերի օգրոքներու խորհրդի գլխավոր քարտուղար, General Secretary of Swiss Council of Religions։ Եվ դոկտորը մեզի այսօր կներկայանա բազելի միսիոնարները եւ մշակութային զարթոնքը Շուշիի մեջ 1823-ին 1835 թվականներում այդ ժամանակահատվածի մասին։ Դոկտորը իր զեկույցի սկիզբը պիտի հատկացնե ուրեմն պատմական իրադարձություններուն, անշուշտ նաեւ բազելի միսիոնարներու մասին մեզի դերակցություններ փոխանցելով։ Ապա երկրորդ բաժինը եւ հոն է, որ պիտի կենտրոնանանք, ուրեմն մշակութային զարգացումը այդ ժամանակահատվածին Շուշիեն ներս, Շուշիի մեջ։ Ահա բասիկ, այս է մեր այսօրվա թեման եւ մեր այսօրվա տասախոսը։ Դոկտոր Մանուկյան, եթե պատրաստ եք, ուրեմն թեմը ձերն է, հրամեցեք։ Ես պատրաստ եմ, միայն այս պատկերը կարելի է ետ բզդիկ ծնել։ Այո, սիրով։ Ավելի լավ է այսպես։ Այո, անշուշտ։ Այո, բարի երեկո, սիրելի հայրենագիտներ։ Նախորին շնորհակալություն աստղի այսօրվան առցանց լսարանին զեկուցումով ներկայանալու հրավերին համար, խորին շնորհակալություն։ Այս զեկույցը պիտի ներկայացնեմ, ինչպես որ արդեն մինասը ասավ, երկու բաժիններով, նախ ագնարկմը, բազելի փողոքական քարոզիչներու Շուշիի մեջ առաքելության պատմության վրա, ապա պիտի փորձեմ անդրադառնալ բազելի փողոքական քարոզիչներու բերած ուսումնական եւ հրատարակչական բացառիկ ներդրումին Շուշիի մշակութային զարթոնքին մեջ։ Նիտո անշուշտ շատ հայանաբաստ, հետաքրքրական, բայց ծավալուն է, ուստի պիտի խնդրեմ ձեր բարի թերևս նաեւ երկարաշուն չամփերությունը։ 19-րդ դարու սկիզբը Զվիցերիո Բազել քաղաքին մեջ կհաստատվի քրիստոնեական ճշմարտության եւ բարեպաշտության սադարման գերմանական ընկերությունը, այլ խոսքով գերմանական քրիստոնեական ընկերությունը, այս հաստատությունը երկար ժամանակ կհանդիսանար Գերմանիո փողոքական եկեղեցվով քրիստոնեական ծառայության գետրոնը, որուն հիմնական նպատակը Աստուծո խոսքը եւ Աստվածաշունչը տարածելն էր։ Միևնույն առաջադրանքով 1804 թվականին Բազելի մեջ կհիմնվի Բազելի ավետարանական քարոշչական ընկերությունը, որ շնորհիվ իր գաբերուն Լոնդոնի միսիոնարական ընկերության հետ իր ծրագրի մեջ կընդգրկե հեթանոսներու, այլ խոսքով այլագրոններու մեջ առաքելություն ծավալելու գամզանող դարձի բերելու նպատակը։ Բազելի ավետարանական քարոշչական ընկերությունը ստեղծված էր 22 սեպտեմբեր 1815 թվականին Նապոլեոն Բոնապարտի զորքերուն կողմէ նախորդող ամրան Բազել քաղաքը ռմբակոծում է զերծ մնալուն համար։ Ահա իբրև երախտագիտության բարդ այն քերազանց օգնության, որ դեր այս քաղաքին շնորհած էր, կհիմնվի կրոնական այս հիմնարկը։ Շուտով բազելի քարոշչական ընկերության առաջնահերթություններեն մինգը նկատվի նաև ծավալել քարոշչական գործունեությունը ռուսական գայսության, անտորգովգասյան, գասպից և սև ձովերում միջև ցկվող դարաձաշրջանին մեջ, որովհետև արդեն 19-րդ դարու առաջին քառորդին 1817 թվականին սկսյալ մասնավորապես Գերմանիո Վյուրտենբերգ նահանգեն և Շվաբիայեն կրոնական համոզումները մղված արդակախտողներ, այլ խոսքով քաղութարարներ հաստատված էին այդ շրջաններում մեջ, այսինքն Սևձովի և Գասպիցովի միջև այդ տարածաշրջանի մեջ։ Անոնք այնտեղ հետս հետ հիմնած էին Ալեքսանդր Դորֆ, Ալեքսանդր Հիլֆ, Անընֆելդ, Նոյ-Թիֆլիս, Վալդհայմ, Բլումենթալ, Կատարինենֆելդ, Տրաուբենբերգ, Այգենֆելդ, Գեորգսֆելդ, Հելենենդորֆ, Պետերստորֆ, Մարիենֆելդ և Ֆրոյդենթալ անուններով բնակավայրերը։ Խոսքը ուրեմն ավելի քան 2000-ի հասնող չերմերանդ քաղուտարարներու մասին է, որոնք իրենց հոգևոր գարիքներուն համար
թիմաձեին հովիվներու կամ քարոզիչներու ծառայության։ Անոնց թիմումին ընտարաճած էր ռուսկո գրթության նախարար Իշխան Գալիցինը, որ Ալեքսանդր Արաչին գայսեր գողմե հիմնված ռուսկո ասվածաշնչական ընկերության նախագահն էր։ Օկտոբերով այս արիտեն Բազելի քարոզչական ընկերությունը 1821 թվականի հունիսին գորոշ է քարոզչական նպատակներով այդ տարածաշրջանը ուղարկել իր քարոզիչներեն Գոմս Ֆելիսիան Մարտին Զարենբան եւ Ավգուստ Հայնրիխ Դիտրիխը։ Իթե անդրադառնալով Ֆելիսիան Զարենբային, պետք է ասել, որ անլեհ ազնվական ընտանիքը մը գսեր էր։ Փաստրակույն ուսումը ստացած էր Թորբատի համալսարանի մեջ, որգե վկայված էր փիլիսոփայության դոկտորի գոչումով։ Կդիրաբեդեր լեհերենի, ռուսերենի, գերմաներենի, ֆրանսերենի, լադիներենի եւ հունարենի, ու որպես տաղանդավոր անձ կպաշտոնավարե ռուսյո արդակին գործոց նախարարության մեջ։ Սակայն իր կյանքի մեջ տեղու ունենա հոգևոր շրջադարձմը, որուն հետևանքով անգթողու դիվանագիտական ասպարեզը ու կմեկնի Բազել, որ ամբողջապես կնվիրվի քարոզչական առաքելության։ Արդեն հուլիս 1821-ին Զարենբա և Դիտրիխ ցարական արդոնություն ստանալու նպատակով գմեգդին Սանկտ Պետերբուրգ, ուր 10 ապրիլ 1822-ին անձնական ընդունելության գարժանանան Ալեքսանդր Արաչին ցարին գողմե, որ մե ոչ միայն կստանան Անտրգովգասի հետանոս և մահմեդական ցեղախումբերու մեջ աստուծոխոսքը դարածելու, այլ նաև այս նպատակին համար դպրոցներ բանալու և դպարան հիմնելու իրավունք։ Անոնք Կրետե Աստրախանի մեջ տարիմը գմնան եւ սկովդիացի միսիոնարներուն կով կսորվին հայերենը, բարսկերենը եւ թրքերենը Աստրախանի մեջ։ Աբա 1823 թվականի քարնան Կանստին Կովկասյան լեռնաշխտան եւ Թիֆլիսի վրայով գուկան գերմանացի քաղտողներուն հարավ Կովկասյան ավանները։ Սակայն ինչքան էլ կարևորը լար այդ քաղուտներուն հոգևոր խնամքը, այնուամենայնիվ անոնք կնախընտրեն նվիրվել իրենց իսկական գոչումին եւ շարունակել իրենց ճամփան Կովկասյան հետանոս եւ մահմեդական ժողովուրդներն ու ցեղախումբերը դարձի բերելու համար։ Իրենց ճանապարհին լեռնային Արցախի մեջ ծանոթանալով Շուշի Փերթակաղակին ունեցած աշխարհագրական կարևոր թիրքին, Զարենբա եւ Դիտրիխ Կորոշեն իրենց քարոզչական առաքելության գետրոն դարձնել Շուշին, նկատելով, որ այդտեղին շատ ավելի մատչելի պիտի ըլլար գործունեություն ծավալել ոչ միայն Անտրգովգասյան դարազաշրջաններում մեջ, այլև Բարսկաստանի և Օսմանյան կայսրության արևելյան շրջաններեն ներս։ Արդարև, հաստատվելով Շուշի, անոնք տումը կգնեն և ձերունազարդ սարգավակիմը Գրիգոր անունով որդիեն կսորվին դեղական քավարապարփարը։ Զարենբա իր հերթին կսկսի դեղացի քանի մը երդասարդներու ռուսերեն դասավանդել եւ մինչ այդ շրջիլ մերցակա մահմեդականներով բնակեցված շրջանները, հետախուզելու եւ քարոշական ծրարներ նախապատրաստելու նպատակով։ Այս արդիվ Զարենբա եւ իրեն ուղեկցող բողոքական քարոզիչները կանտրադառնան, թե ինչքան իրադեսութենե հերու էր իրենց առաջադրանքը, թե իրականության մեջ մահմեդականներուն գրոնափոխությունը կներկայացներ անհաղթահարելի մարդահրավերը։ Ուստի ծրագրային այս նախագծի մեջ կտեսնեն, որ քոնե առաջում ավելի կարևոր է իրենց առաքելությունը գետրոնացնել դեղի հայ բնակչության վրա։ Այսինքն, անոնց նպատակը հայերը թավանափոխանել չէ, այլ զանոնք գրոնակիտությամբ եւ լեզուներու իմացությամբ զինելով ներգրավել մահմեդականներուն ուղված քարոզչական աշխատանքի մեջ։ Այս միջոցին նահանգին գլխավոր գարավարիչը Ֆոն Հովեն, որ շատ բարյացակամ էր Բազելի միսիոնարներուն հանդեպ, կարաչարգե Շուշիի մեջ գնել 14 սենյակով եւ հարագից ընդարձակ փողամասով երահարկ ապարանքը, որ կասերնն կամ զորանոց կոչվեր, եւ նախապես եղած էր Փեգերու համար գացարանը։ Անգը գտնվեր Շուշիի հայ ազգապնակչության եւ մահմեդականներու թաղամասի սահմանակիցի տարածքին
Zor haier dabagneru gashekortsneru tsor kgocheyin. Suin abaranka ambogchaves gveranorokvi perohishal khagutarar germanatsine germanatsi shinararnerun gogme yev irtnere gpana 1825-i hunvarin haygagan tbrotsi dbarani yev tarmanadan masnapajinnerov. Արդեն այս թվականին բազելի միսիոնարները ապահովված էին դպագրական մամուլ, եւ այս ընթացքին իրենց գմիանային բազելեն առաքված 4 միսիոնար եղբայրներ եւս Գոտլիբ Վեր, Կարլ Գոտլիբ Ֆանդեր եւ Քրիստոֆ Ֆրիդրիխ Հաս, իսկ Տիֆլիսեն Յոհան Բերնարդ Սալտետ, նախապես 23 մայիս 1824-ին Շուշի ժամանած էր նաեւ Փնիկ Զվիցերիացի այլ քարոզիչը Rudolf Friedrich Hohenacker Anunov. Iar այսպես բազելի փողոկական քարոզիչներուն համար Շուշիի մեջ արաքելական երանգուն կորձունեության շրջան մտապ կարներ, ճշպախտաբար Դագանրոգի մեջ իր մահկանացուն կգնքե Ալեքսանդր առաջին ցարը, որուն բարիագամեցողության շնորհիվ մեկնարկած էր բազելի քարոզիչներուն ամբողջ ծրագիրը. Իսկության մեջ ռուսական գայսրության օրենքով գրոնափոխություն հնարավոր էր իրագործել միայն այն բարակային, երբ դարձի եկող հետանոսը մահմեդականը կամ հրյան անդամակցեր բացառապար ռուս ուղղափար եկեղեցին եւ ոչ այլ եկեղեցիներու։ Այսպես ավելի քան դարի մը գտեվե մինչեւ բազելի միսիոնարները Սանկտ Պետերբուրգեն ստանան նոր արդոնակիրմը շարնակելու համար իրենց գործունեությունը։ Արդարև նոր ցարը Նիկողայոս առաջին այնքան լավ դրամատրված չէր գայսրության սահմաններում մեջ գործող օդար քարոզիչներուն նկատմամբ։ Եվ սույնը անշուշտ իր բացասական ընտրատարծը պիտի ունենար նաև Շուշիի մեջ հաստատված բազելի փողոկական քարոզիչներու գործունեության վրա։ Սանկտ Պետերբուրգի մեջ կա նոր ցարին փոխանցելու խառնաշփոթ իրավիճակեն օգտվելով բարձից թակաժարանք Ապաս Միրզան, որ 12 տարի առաջ Գյուլիստանի Թաշնակրով ստիպված եղած էր Անտորգովկասի մեջ մեծ տարածված շրջաններ զիջելու ռուսական գայսրության, դեղի քյուրդ եւ թաթար ազգապնակչության օժանդակությամբ նոր արշավանք մը կսկսի վերակառավելու համար այդ փողատարածքները ընդ որում եւ ամբողջ Արցախը։ Ապաս Միրզայի հրամանատարությամբ պարսկական 60,000-անոց փանակը, որում միացած էին քյուրդ եւ թաթար ավազակապարո չարտարարներու մեծատիվ խումբեր, իր ճանապարհին հրոջարակ կդարձնե շատ մփնակավայրեր եւ ձանր վնասներ կհասցնե գերմանացի քաղուտարարներու ավաններուն։ Բնակիչներն շատեր կգոտորվին, իսկ ուրիշներ կքերեվարվին բարսկական եւ թրկական շուկաներու մեջ որպես ստրուկ կամ հարեմներու գին վաճարվելու համար։ Անոնք, որոնք վերահաս մահեն Մազաբուրց Կազադին, մասամբ Կաբաստանին Թիֆլիս, իսկ ուրիշներ Շուշի։ Բայց Պերտակախակն ալ չի խնայվի բարսկական բանակեն եւ գենթարգվի շրջափակման։ Ավելի քան 6 շաբաթ Շուշին ռուսական փոկրատիվ գայազորի եւ հայկական աշխարազորայիններու անցնտիր մասնակցությամբ քաչապարգ պաշտպանվի Ապաս Միրզայի մեծականակ բանակին անընդմեջ հարցագումներեն։ Մինչ այդ բարսկական բանակը, որ կրաված էր Կանցակ, Շամախ եւ Նուխի քաղաքները, այնուհետև Թալիշի, Շաքի եւ Շիրվանի տարածքները եւ նպատակ ուներ Արաք հարաճխաղացքով մը գրավել Թիֆլիսը, Շուշի Պերտակաղակի հերոսական թիմատրության պատճառով կստիպվի հոմբահել իր գլխավոր ուժերը։ Եվ այսպես Շուշի Պերտակաղակին առջև բարսկական զորքին հարաճխաղացքին արգելակումը ռուսերուն ռազմաբարական անկնահատելի հնարավորություն ընձեռե ժամանակ շահելու, կետրոնացնելու Կովկասյան զորագազմի ծրված ուժերը, ստանալու լրացուցիչ համալրում եւ չախչախի չարված հասցնելու Անտորգովկաս ներխուժած բարսկական բանակներուն։ Ինչպես հայտնի է, հետագային 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրով արևելյան Հայաստանը մաս կգազմե ռուսական գայսրության։ 1826 թվականի չարապաստիկ իրադարձություններեն ետ բնականոն կյանքը կվերահաստատվի եւ մարդիկ Շուշիի մեջ իրենց առօրյա գործերուն կվերադառնան։
Բազելի միսիոնարները գվերապարան իրենց դպրոցը, Զարեմբա գվերը սկսի իր շուրջ համախմբված աշակերտներուն ռուսերեն դասավանդել, ռուսերեն իր մայրենի լեզուն էր գրեթե, փորձեր կկատարվին ավետարաններեն հատվածներ և սաղմոսներեն համարներ թարգմանելու հայերենի, պարսկերենի և թրքերենի. Դիտրիխ հունարեն կդասավանդե Սևանի վանքի միապաններեն իրենց հաջախող Պարսեղ և Մովսես անունով սարգավակներու, որոնք պապակած էին նոր գդագարանը գարտալ հունարեն բնակրով։ Արժամիա գիշերոթիկ դպրոցի բաժի մնալ կհաստատվի այն 6 հայ երիտասարդներուն համար, որոնք պիտի պատրաստվեին հայկական դպրոցներու մեջ ապակա ուսուցիչներ դառնալու նպատակով։ Բացասի կշարունակվին աստվածաշնչական գիրքերու և քարոշչական նպատակներով կրոնական թերթիկներու թարգմանական աշխատանքները, որոնք Բովգասյան տարբեր լեզուներով հիմնականորեն ուղված էին մահմեդականներուն։ Այս միջոցին Կարլ Գոտլիբ վոն Դեր Շուշիի մեջ կգրե մահմեդականության դեմ իր նշանավոր հակաճառությունը գշիրկ ճշմարտության վագե դեր վարհայտ խորակրով, որ ամբողջ գեսթար իսլամի հետ բանավեճի քրական կարևորագույն գոթողը կգազմե հետակային թարգմանվելով բազմաթիվ լեզուներու։ Փանդերի այս գործը Շուշիի մեջ բարսկերենի կթարգմանե Միրզա Ֆարուխ անունով բնիկ արցախցի շատ հետաքրքրական անձնավորությունը։ Անհադրութի շրջանի թաղուտ գյուղեներ Ամիրխանյարներու ընտանիքեն, որ 8 տարեկանին բարսիկ ավազակները արևանկվելով Պարսկաստան դարված և հավանաբար ծախված էր բարսիկ ագանավոր Ամիրխան Սիդարին, որուն հովանավորության ներքո ամմեծած և ստացած էր լավ գրթությունը, հմտանալով մանավանդ պարսկերենի և արաբերենի մեջ։ 1826 թվականին ռուս-պարսկական երկրորդ պատերազմին ադեն անորբես թարգման և քրակիր գծարայեր պարսկական բանակի մեջ։ Շուշի փերթակաղակի բաշարման օրերուն անգահաճողի փախուստ տալ և վերադառնալ իր հայրենի ծննդավայրը։ Այստեղ ծանոթանալով Բազելի բողոքական կարոզիչներուն, անոնց մե խորաբես կդպավորվի, կընդունի քրիստոնեությունը և կդառնա անոնց երանդուն գործակիցներեն մեկը։ Միրզա Խարուխ, որը սկզբնական շրջանին Զարեմբայի ռուսերեն դասաժամերու աշակերտներեն էր, արագորեն գրգին կսորվի իր մայրենի լեզուն, ապա կարևոր ծառայություններ կմատուցանե Բազելի բողոքական քարոզիչներուն մանավանդ արտակրելով նոր գդագարանի գիրքերը թուրք թաթարերենով։ Միաժամանակ անգթարնա Զարեմբայի անբաժան ուղեկիցը, երբ անքարոշչական նպատակներով հետախուզական ճամփորդություններ կկատարեր մահմեդական շրջանները, հասնելով մինչև Բաքու և այլուր։ Այս բոլոր ճամփորդություններուն արդիվ տարբեր վայրերու մեջ շտպելով մահմեդական ժողովրդին, անոնց հոգևոր ներկայացուցիչներուն, այլև հրեական համայնքներուն հետ, անոնք կվերահաստատվին իրենց նախկին համոզումին մեջ, թե իրենց առաքելությունը պետք է կետրոնանա հայ ազգապնակչության վրա։ Իրադրությանց այս հայեցածաշտի մեջ անոնք հայ ազգապնակչությունը գտիդեին իբրև այն ընդրյալ ժողովուրդը, որ հետակային քրիստոնեական հավատքին լույսը պիտի սպրեր զինք շրջապատող մահմեդական շրջաշխարհին վրա։ Ճիշտ հոս է, որ գծակին առաջին փյուրիմացությունները։ Մեկ կողմէ միսիոնարներուն ներկայացած քայտաղությունը հայ առաքելական եկեղեցու անդամներեն ոմանք փողոքական դարձնելու, իսկ մյուս կողմէ Բազելի փողոքական քարոզիչներուն դեմ Մայր Աթորի հոգևոր վերնախավին չափազանցված նախանցահուզությունը, ընդհուպ մինչև թշնամական վերաբերմունքը Շուշիի մեջ անոնց գործունեությունը որակելով մարտորսություն։ Իրողությունը այն է, որ Բազելի քարոշչական գետրոնեն արդեն 1825-ին Շուշիի միսիոնարներուն դրված հրանքին համաձայն անոնց խստիվ կարգիրվեր հայ ժողովրդի մեջ ծավալելու մարդորսական որևէ գործունեություն։ Ընդհակառակը անոնք պիտի ճանային օգտակարը լալ հայ եկեղեցվո զավակներուն, մեկնելով միայն համաքրիստոնյական շահերը։ Փաստ է, որ Բազելի փողոքական քարոզիչները
իրենց գործունեությանը սկզբնական շրջանին կկաչալերվեին Եփրեմ առաջին ծորակերտի ամենայն հայոց կաթողիկոսեն, բայց մանավանդ ներսես արքեպիսկոպոս Աշտարակեցին, որ հոգևոր առաջնորդներ վիրահայոց թեմի նստավայր ունենալով Թիֆլիսը, որուն այդ բարեկամական սերտ կաբերգը մշակեին Շուշիի փողոցական քարոզիչները։ Սակայն այս իրավիճակը հետս հետ է լարվի, երբ ցարական կառավարությունը ներաքսորե, իսկ ավելի ուշ անգնշանագվի նոր Նախիջևանի ու Բեսարաբիո առաջնորդ։ Քանի բազելի քարոզիչներու գործունեությունը լայն ընդունելություն կգտնե Շուշիի եւ մերձակայ բնակավայրերու մեջ, իրենց կրթական եւ քարոզչական շրջանակներեն ներսներ կրավելով նաեւ հայ հոգեմորականներ, անոնց հանդեպ անհանդուր ժողությունը ավելի իսկալի կդառնա, հատկապես կրոնական քիրքեր հրաբարագելու մարզին մեջ։ Արդարև ռուսական կառավարության օրենքով հայերեն քիրքերու քրակնության եւ զանուկ տպագրելու իրավունքը հայ եկեղեցվո բարձրագույն իշխանության, այսինքն Էջմիածնի սինոդին վերաբախված էր, որ բարձրագույն խորհրդարանի Սուրբ Ժողով կոչվեր այդ ժամանակ։ Մինչև հիմա Թիֆլիսեն ստացված բարյացակամ արդոնություններուն շնորհիվ փողոքական քարոզիչները Շուշիի մեջ անարգել հրադարակած էին շատ մտասակիրքեր, այփ նարաններ, գորանապարոյական քիրքեր, թերթեր եւ թերթոններ, սակայն այժմ եւ պատրաստ է Դիտրիխի դարիներու դկնացան աշխատանքին արդյունքը Մաթյոսի ավետարանի Արարատյան փարփարով կատարված արևելահայերեն թարգմանությունը, զայն տպագրելու թույլտվությունը անհիմն պատճառաբանություններով կծկծկվեր։ Առ այս ի վերջո Զարեմբա Գորոշե 1830 թվականի կառնան իր հավատարիմ ընկերոջ Միրզա Ֆարուխի ուղեկցությամբ երթալ Էջմիածին եւ անցամբ ցերկ բերել Վերոնշյալ ավետարանը տպագրելու արդոնությունը։ Իթեպ ներսես Աշտարակեցի առաջնորդական իր նոր վիճակի մեջ կշարունակեր ըլլալ Մայրատորի հոգևորական գործերու ծայրակույն կառավարիչը եւ իր համաձայնությունը տված էր Մաթյոսի ավետարանի Դիտրիխյան թարգմանության հրադարագությամբ։ 1830 թվականի հունիսին ճամփորդները կհասնին Էջմիածին եւ հաջորդորն իսկ ներկայանան Եփրեմ առաջին ծորակեղծի կաթողիկոսին։ Սակայն հարաճասյալ դարիքի փերուբով շուրջ 80-ամյա կաթողիկոսը ի վիճակի չէր համապատասխան որոշումը կայացնելու, երբ Մայրաթորի մեջ իր շուրջ ուրիշներ, մանավանդ սինոդի քարտուղարի պաշտոնը վարող Հովհանես Վարդապետ Շախատունյանցը կդնորիներ հարցերը։ Այս իրողությունը բարձելով Զարեմբա կխնդրե ներկայանալ սինոդին եւ իր խնդիրը ուղղակի անոր բացատրել։ Սակայն հարցը ավելի բարդ էր, քան Զարեմբա գագնգալ էր, որովհետեւ իրեն երկրորդական նպատակներ հետապնդելու, այսինքն մարդորսությամբ սպաղելու միտումներ կվերակրեին։ Հակառակ անոր, որ Զարեմբա հոգևին կհավաստիացներ, թե իր եւ իր քարոզիչ եղբայրներուն միակ մտադրությունը մահմեդականները դարձի բերելու համար, ցնելու ընդհանրական եկեղեցվո դիեզերական քարոզչության դիրավանդ արակելությունը, սակայն շունը իրագործելու համար առաջեշտ է նախապես ծերել Սուրբ Կրային իմացություն, որուն համար նախապայման է աստվածաշունչը գարտալ այն լեզվով, զորքը խոսել ու կհասկնար ժողովուրդը։ Եղուկ Զարեմբայի բոլոր ճանկերը չեն հասնիլ շոշափելի արդյունքին։ Վարդապետ Սալանտյանցի արդոնությամբ պատկերացուցեք 29 մարտ 1831 թվականին գահաճողին Մոսկվայի Լազարյան ջեմարանի մեջ երկսյունակ ցախսյունակը գրաբար բնորինակը, իսկ աջը Մաթյոսի ավետարանին Դիտրիխյան թարգմանությունը հրադարագել։ Այսպես դիդղոսաթերթին վրա կգարտանք հրամայեցակ տպագրել Թադակնիչ Կրոց Միքայել Վարդապետ Սալատյանց Կոստանտնոպոլսեցի միապան եւ նվիրակ Սրբո Էջմիածնի
ի 29 մարտի 1831 ի Մոսկով։ Զարենբայեվ իրեն ուղեկցող Միրզա Ֆարուխ ծերունային գվերատարնան Շուշի ու իրենց կարոշչական դունը դպրոցը գտնեն տշպախտապար անմխիտար վիճակի մեջ։ Դպրոցը աշակերտները շրջան մը տադարգված էր Էջմիածնեն եկած սպառնալիքին պատճառով։ Նզովքի ենթարգվեին բոլոր անոնք, որոնք պիտի շարունակեին գաբեր ունենալ փողոքական քարոզիչներուն հետ։ Վերոյշալ երկու սարգավակները, որոնք հունարեն, լադիներեն և եբրայերեն գուսանեին միսիոնարներուն կով, պատասխանատվության կանչված էին Էջմիածին, և այս առնչությամբ ընդհանուր վիճակը այնքան լարված էր, որ բազելի քարոզիչները ստիպված կլան թիմելու Թիֆլիս, իրենց ցանկին ապահովությունը խնդրելով ռուսական իշխանությունները։ Թիֆլիս երթալու ճանապարհին սարգավակները մին ժանդախտե կմահանա, կվախճանի նաև բազելի փողոքական քարոզիչներեն Սալտետը։ Զարենբա նույնպես ժանդախտով կվարագվի, բայց բարեփախտաբար գաբակինի շնորհիվ Շուշիի բարձրաթիվ թիրքին և մաքուր օդին։ Իտեպ այստեղ պետք է նշել, որ 1831 թվականին Եփրեմ առաջին ծորակեղծի, որ բարեացակամ էր միսիոնարներուն հանդեպ, հրաժարած էր և լուսավորչի կահին վրա բազմած էր Հովանես 8-րդ կարպեցի։ Հակառակ Էջմիածնեն եկած սպառնալիքներուն միսիոնարական դուն և դպրոց թիմող աշակերտներուն թիվը ավելի գաճի, որոնց շարքերում մեջ նաև գային հոգևորականներ։ Դելյակը լալով անցուդարձերուն բազելի քարոշչական ընկերության կենտրոնական ղեկավարութենեն Շուշիի միսիոնարներուն շարունակ հանցնարարություններ կդրվին, խուսափիլ ամեն տեսակ մարդորսական ցգտումները, այլ միայն կործել ի նպաստ քրիստոնեական համընդհանուր շահերուն։ Զարենբա, որ մինչ այդ 1831-ի սկիզբը ընդանեկան պատճառներով Եվրոպա մեկնած էր, 1835 թվականի ապրիլին կվերադառնա Շուշի։ Բազելի փողոքական քարոզիչներուն քարոշչական, ուսուցողական և հրադարակչական առաքելությունը նորանոր հաջողություններով վսակված էր։ Ընդհուպ կծրագրվեր Շուշիեն ետք Թավրիզի մեջ դպրոցը հաստատել, իսկ հյուսիսային Կովկասի Կարաս բնակավայրեն, ուր սկովդիացի միսիոնարներուն էդ բազել նույնպես առաքելական հաստատություն մը կբահեր, հասնել մինչև Չերքեզներու քարոզության։ Հայ երեխաներուն համար դպրոց մնալ բացված էր Շամախի մեջ։ Այս ընթացքին ռուսական կառավարությունը ֆոն Հովենի դեղ Կովկասի կառավարիչ կնշանակե զորահրամանադար Գրիգորիի Վլադիմիրովիչ ֆոն Ռոզենը, որ հակագրանքով լեցուն էր թեպի փողոքական քարոզիչները։ Ահա այսպես ճիշտ անցին կհասնի հայ հոգևոր վերնախավին փողոքակիրը ուղված բազելի միսիոնարներուն թեմ։ Սույնին գցելով իր լայն մեկնաբանությունները, ֆոն Ռոզեն զայն կհասցնե Սանկտ Պետերբուրգ, ուր արդեն վերստին համարակրված է ռուսական մեկ ծառ, մեկ հավատք, հինգ արկախոսը։ Սլավոնական այս մոլերանտ կողմնորոշման հետևանքը սկացած էին ռուսիո մեջ գործող բոլոր մյուս ոչ ուղղափառ թավանանքին պատկանող քրիստոնեական հաստատությունները։ Ռուսիո մեջ այլագրոնները դարձի բերելու և առաքելական գործունեություն ձավալելու մենաշնորը բացառապես կվերաբահվեր ռուս ուղղափառ եկեղեցին։ Հետևաբար ռուսական գայստության տարածքին օտարերկրյա առաքելություններուն մեծ մասն արդեն կարգիլվեր, կմնար միայն Շուշիի մեջ բազելի փողոքական քարոզիչներուն առաքելությունը, որունդեմ առաժմ քայլեր ծերնարգելու հիմքեր չգային։ Ահաջի ժամանակին Սանկտ Պետերբուրգ կհասնի ֆոն Ռոզենին նամակը, որուն գցված էր Շուշիի մեջ բազելի քարոզիչներուն մարդորսական գործունեության թեմ փողոքարգող Մայր Աթորի բարսավակիրը։ 23 օգոստոս 1835 թվականին Սանկտ Պետերբուրգեն Շուշի կհասնի ծարական հրամանակիրմը, որ ամբողջությամբ կարգիր է բազերի միսիոնարներուն առաքելական գործունեությունը։ Անոնց կարդոմվի միայն երկրագործությամբ կամ արևտուրով կամ վաճառականությամբ սպառվիլ։ Քարոշչություն կարգիլվի և ուսումնական դպրոցական գործունեություն բացարձակապես կարգիլվի։ Բնականաբար
բազելի փողոքական քարոզիչները իրենց կարգին Շուշի են 6 մարտ 1836-ին ըստորակրության Ֆելիսիան Զարենբայի, Կարլ Գոտլիբ Ֆանդերի եւ Քրիստոֆ Յուտի նամակ մղերեն Սանկտ Պետերբուրգ, որում մեջ կճանան անգեղձորեն ներկայացնել իրենց գործունեության բոլոր վկայություններն ու արդարացի պատճառները։ Այսուհանդերձ ցարական վերոնշյալ վճիրը դրված էր, ուստի իկոր ստրված բոլոր ջիքերը ավարտուն էին, իսկ քարոզիչներուն 12 դարիներու ուսուցչական քրական մշակութային եւ գրոնապարոյական անցնդիր աշխատանքը շարունակելու խնդրանքը կպախեր ռուսական գրանիդիա նիետին։ Արմազը վերադառնալ Եվրոպա, կամ ոչվիլ մերձավոր արևելյան այլ առաքելություններու եւ իրողության մեջ իրենց մի քանի հոգի մինչև Հնդկաստան եւ ուրիշ վայրեր կամ Բարսկաստան առաքելություններու ոչվեցան, որովհետև ստիպած էին Շուշիեն հեռանալու։ Զարենբա եւ Քրիստոսյանան 14,000 ռուբլի ձախել դաբաղներու ծորը գտնվող իրենց կալվածը, որմե 3,000 ռուբլին դիրող անքիր գարքերուն համացայն գոհոսի դեղույն պետական պաշտոնյաներուն կրբանը։ Հիմա ես կանցնիմ արդեն երկրորդ մասին, դալով, փորձելով դալ քննադատական մը այս բազելի փողոքական քարոզիչներու հրատարակչական մշակութային աշխատանքին այն ներդնումը, որ իրենք ունեցած են Շուշիի մշակութային զարթոնքին մեջ։ Բարսիկներու թարավոր իշխանությունը Շուշիի մշակութային կյանքը հաստուցած էր խոր անգումիմը։ Երգրին հայ բնակչության համար անհնար էր սեփական ուժերով հաղթահարել անկրակիտության խավարը եւ դիրող անփարեհույս իրավիճակը։ Միայն բարեգեցիկ որոշ ընտանիքներ ի վիճակ էին առանցին վարդապետներու մոտ կրթության դալու իրենց ծավակները։ Սակայն հայ ազգապետակչության ջնշող մեծամասնությունը զուրկ էր քրաջանաչութեն եւ դառնական գիտելիքները։ Նախավես նշվեցավ, որ այս մռայլ իրավիճակի մեջ բրկության անսպասելի լույսը կհասնի շատ հերույեն Զվիցերիո Բազել քաղաքին։ 1823 թվականին Բազելի քարոշչական ընկերութենեն երկու ներկայացուցիչներ՝ Ֆելիսիան Զարենբա եւ Օգուստ Հայնրիխ Դիտրիխ կհասնին Շուշի, զայն դարձնելով Կովկասի մահմեդականներուն դարձին ուղված իրենց առաքելության գետրոնը։ Բազելի քարոշչական ընկերության դնորենութենեն իրենց հաստարարված էր Կովկասի հետանոս եւ մահմեդական ասկապնակչության մեջ տարածել աստուծո խոսքը դպրոցի հարագից տպարանի եւ կրոնական քրականության միջոցով։ Այս ծրագիրը իր ընթացքը կարնե 1827 թվականին, ուրեմն Շուշիի մեջ եւ ընդհանրապես Հայաստանի տարածքին Էջմիածինը առաջին երկրորդ տպարանը կհաստատվի Շուշիի մեջ 1827 թվականին, երբ միսիոնարական դան հարագից տարածքի մեջ կկառուցվին դպրոցին, ապա դպարանին մասնաշենքերը։ Մեկ տարի անց արդեն դպրոցը 10-18 տարեկան բադանիներ եւ երիտասարդները կազմված 130 ուսանող ուներ։ Հետաքրքրականորեն Բազելի փողոքական քարոզիչներուն կառույցները դեղացի ժողովուրդը Լեմսի դներ, այսինքն գերմանացիներու դներ, կամ դպրոցը Լեմսի շկոլա, այսինքն գերմանական դպրոց կոչվեր։ Դպրոցը անշուշտ բաց էր ամենուն համար, սակայն նախընտրությունը կդրվեր աղքատ ընտանիքները եկող աշակերտներուն։ Հոնգը տասավանտվեին հայերեն կարդալ եւ գրել, քերականություն, հին եւ նոր գդագարան, որոնցում են որոշ հատվածներ աշակերտներ քրապարի աշխարհապարի, նաեւ աշխարհապարի քրապարի գվերածային։ Հավելյալ պատմություն, աշխարհակրություն եւ թվապանություն։ Հայերեն առարգաներ դասավանդելու համար միսիոնարները իրենց մոտ ուսուցչական պաշտոնի կհրավիրեն Բողոս Վարդապետ Ղարադաղցին, որ շուրջ 5 տարի կբնակի միսիոնարներուն կով, ուսուցանելով այդ դպրոցի մեջ։ Բազելի փողոքական քարոզիչներուն հետ կկործակցի նաեւ Հովսեփ Վարդապետ Արցախեցին, որ նույնպես ժամանակի ականավոր հոգևորականներեն մեկն էր։ Բազելի
միսիոնարներու դպրոցական գործունեության առանձնահատուկ կարևորությունը գարդահայտելի այն արդյունավետության մեջ, որ շրջանավարտ երիտասարդներ իրենց կարգին հայաբնակ տարբեր շրջաններու մեջ դպրոցներ կփանան, ուր 20-30 ուսանող ընդունելով կսկսին իրենց ծեր բերած գիտելիքները ճամփել նոր սերունդին։ Արդարև ոչ միայն Շուշին, այլ ամբողջ Արցախը 19-րդ դարու առաջին քառորդին իր ժողովրդական կրթության զարթոնքը կբարձի մեզ արդեն Քաչաձանոտ Լեմսի շկոլային։ Այս դպրոցին առաքելությունը կնշանակեր, որ նույնիսկ ռուսական կառավարությունը ակնհայտորեն կանդրադառնար Կովկասի մեջ ժողովրդական կրթության կարևորության և մասնավոր ուշադրություն դարձներ անոր։ Բազելի փողոքական քարոզիչներուն կարևորագույն նվաճումներեն մեկը եղավ, ինչպես որ ասինք, 1827 թվականին Շուշիի մեջ տբարան հիմնելու և հրադարակչական գործունեություն ծավալելու երախտիկը։ Տպագրական սարքավորումները անոնք Շուշի փոխադրեցին հավանաբար Մոսկվային, իսկ հայկական տարատեսակները ըստույգ ցուլել տվին Մոսկվայի Լազարյան ջեմարանի դպարանին մեջ։ Տպագրական թուղթը նույնպես կստանային Մոսկվայեն ըստույգ Լազարյան ջեմարանին միջոցով։ Առաջին տպագրիչը եղավ Հովհանես Աբերկրոմբի անունով Չերքեզի երիտասարդը, զոր սկովդյացի միսիոնարներ քարասի մեջ ըստրգութենե կնելով գազադակրեն գգրտեն, ապա Աստրախանի մեջ կվարժեցնեն տպագրական արեստին։ Արդարև Շուշիի մեջ առաջին քրքույկը, որ 1828-ին ընդամենը 50 օրինակ կտպագրվի, Մատյոսի ավետարանեն Լերան քարոզի արևելահայերեն թարգմանություններ։ Հետաքրքրական է իմանալ, որ Զարենբա և Դիտրիխ արգա թարգմանությունը փորձարկելու համար տարբեր վայրերում մեջ կայցելեն Շուշիի բնակիչներուն, զայն կգարտան և քահունակությամբ կհաստատեն, թե փոփոխությունը անոնց միանգամայն ամբողջապես հասկանալի է, քրափառ հասկանալի չէ շատ բնական։ Նկատի ունենալով, որ դպագրական քիրքերու պահանջը Շուշիի մեջ հետզհետե առավել կշատնար, նաև համեմատաբար փոքրացավալ դասակիրքերեն կնախատեսվեր ձեռնարկելու ավելի բարդ գործերու դպագրության, զորօրինակ ավետարաններու կամ նոր գտագարանի դպագրության, որոնք պիտի ունենային նախապես դպագրված գիրքերը ունեին 50, 200 կամ 500 դպագանակ, հիմա ավետարանները և ամբողջ ավետարանը, ինչպես նաև Մատյոսի ավետարանը, պիտի ունենային շուրջ 2000-ի կամ ավելի մեծատիպ դպագանակով դպագրություն։ Հարկը կսկացի անոր համար, բազել եմ մասնակետ տպագրիչիմը առակումին, որ 1830 թվականի ապրիլին սկսյալ գիրականանա հանցին Յոհան Քրիստիան Ֆրիդրիխ Յուտի։ 1825 թվականին սկսյալ անոնք թե Շուշի իրենց տպարանին և թե Մոսկվայի Լազարյան ջեմարանին մեջ ձեռնարկեցին շատ մգրոնական, բարոյախոսական և ուսուցչական բնույթի գիրքերու, քրքույկներու, պարարաններու, տասակիրքերու, այպենարաններու, թերթերու և թերթոններու հրադարագության։ Ընդհանուր առմամբ 1828-ին մինչև 1835 թվականներուն անոնք Շուշիի մեջ կհրադարագեն 29 անուն հայերեն գիրք, որոնց փոխանցակ տպագանակը գանցներ 35,000 պատկարելի միավորմը։ Բացի հայերեն գիրքերեն, բազելի փողոքական քարոզիչները նաև հրադարակած էին 728 պարսկերեն, 147 թրքերեն և 100 եբրայերեն տպագիր գործեր։ Երբ կստուգենք փողոքական քարոզիչներուն կողմէ հրադարակված գիրքերու դիտողոսատերտերուն վրա նշված տվականները, ապա կհաստատենք, որ անոնց հրադարակչական գործունեությունը այնուհետև շարունակված է մինչև 1840 թվականը Մոսկվայի Լազարյան ջեմարանի դպարանին մեջ։ Շուշիի մեջ նախապես տպագրված թարգմանական որոշ ստեղծագործություններ արևելահայերեն աշխարհապարով այնտեղ վերահրատարակված են կամ Լազարյան ջեմարանի անձնական նախաձեռնությամբ և կամ բազելի փողոքական քարոզիչներու գանխավ դված պատվերով։ Միսիոնարներուն դպագրած բոլոր գիրքերու դիտողոսատերտերուն վրա հրադարագության թվականին հետ անպայման նշված է այդ ժամանակի կաթողիկոսին
Եվ արգա քրկին դպարանը արդորած եպիսկոպոսին անունը։ Նշված չէ միայն դպարանին անունը, օրինակ, Բազելի միսիոնարական ընկերության դպարան եւ այլն։ Պիտի ենթադրել, որ միսիոնարները այլազան պատճառներով խուսափած են իրենց դպարանին դալու մասնավոր անունը կամ բարձրապես գոհացած են նշելով դպարանության վայրը Շուշի։ Նկատի ունենալով, որ հոն իրենց դպարանեն բացի արդեն ուրիշ դպարան մոգույթուն ունեցած չէ։ Միայն 1832 թվականին սկսյալ քանի մը քիրքերու վերջին էջի մեջ տեղադրված է նախապես տպագրված քիրքերուն ցանգը, որոնք կարելի է քնել Շուշիի փողոցական քարոզիչներու դունեն։ Ահա վասիկ համապատասխան հայտարարությունը։ Շուշիի Պերթումն ավետարանական ժողովքի դան մեջն այս հետևող քրյանքս էլ ծախվում են։ Ահա վասիկ այսպիսի հայտարարություն տրված է եւ հետո ցանգը քիրքերուն։ Ճիշտ է, որ Էջմիածնի դպարանը Հայաստանի տարածքին առաջին դպարանն էր հիմնված լալով 1771-ին, իսկ Շուշիինը երկրորդը։ Այսուհանդերձ պետք է նկատի ունենալ այն փաստը, որ 1821-ին 1833 թվականներուն Էջմիածնի դպարանը չէր գործել։ Միշտեր շնորհիվ Բազելի փողոցական քարոզիչներուն Շուշիի մեջ զարգ դրված էր հրատարակչական բացառիկ գործունեությամբ, որ անդարագույս պատիվ կբերե անոնց։ Այս առնչությամբ ականավոր պատմապան Լեյո Գանտրատարնա ընդգծելով հետևյալ իրողությունը, թե միայն այս տպարանը ինքնստինքյան մի քեղեցիկ երևույթ էր Շուշու խավար իրականության մեջ, որին կարող էր նախանցել նույնիսկ Էջմիածինը իր անգադար տպարանով։ Եվ իզուր չէ, որ երբ Բազելի փողոցական քարոզիչներուն տպարանը գպագրի, անոր դպագրական սարքավորումներն ու մամուլը քնելու թիմումով Էջմիածինը կհանդիսանա առաջին հետաքրքրվողներեն մեկը։ Շուշիի փողոցական քարոզիչներուն դպարանի գրթական մշակութային թերը չեր սպարեր քիրքերու հրադարագությամբ։ Ան միաժամանակ կկազմակերպեր նաև քիրքերու առաքումը Հայաստանի այլ շրջաններն ու հայկական զանազան քաղուտները։ Վկայություն կա, որ բացի Մոսկվա, Սանկտ Պետերբուրգ, հավանաբար նաև Թորբատ, Համալսարան ու հայաշատ այլ գետրոններ ուղարկվել է բացի, անոնք հասած են մինչև Էրզրում, Թավրիզ, Սպահան, Բաղդադ, ուրգյալ նույնիսկ հերավոր Հնդկաստան։ 1840-ին Մոսկվայի երկրորդ հրադարագութեն են ետ, 1841-ին Գալգաթայի մեջ վերստին կդպագրվի մեղքի մեծանալույն և զորանալույն համար քրկույգը, որուն անվանաթերթին վրա կգարտանք առաջին անգամ դբյալ Համիդյարն 1833 Շուշի։ Ուրեմն 1833-ին առաջին դպագրությունը Շուշիի մեջ կատարված է, 1841-ին հասած է մինչև Գալգաթա և ոն դպագրված, երրորդ հրադարագությունը լալով։ Հակառակ այն փաստին, որ Շուշիի մեջ գործող Բազելի միսիոնարները ստիպեցան լքելու իրենց առաքելությունը և չգրցան հասնել իրենց առաջացած փուն նպատակին, այնուամենայնիվ անոնց անցնազող աշխատանքը Արցախի, մասնավորապես Շուշիի հայության համար եղավ արկասապեր, դալով մշակութային իմաստով իր ասկոկուտ բդուղները։ 11 մարտ 1836 թվականին ռուսական գայսրության կողմի հաստատված հաղակս կարավարության կորձոս լուսավորչական հայոց եկեղեցվով ու Իրուսաստան հադուկ կանոնատրության պայտնի Պոլոժենի անունով գայսրության դիրաբետության դակ կտնվող հայ եկեղեցին կպաժնվի 6 թեմերու՝ Նոր Նախիջևանի, Աստրախանի, Վրաստանի, Շիրվանի, Երևանի և Ղարաբաղի։ 1 հուլիս 1837-ին ռուսական կայսրական հրամանով թեմի առաջնորդ կնշանակվի Բաղդասար Մետրոպոլիտ Հասան Ջալալյանցը, իսկ Շուշին կդառնա Ղարաբաղի թեմի առաջնորդանից կետրոն։ Բաղդասար Մետրոպոլիտ Հասան Ջալալյանցը, որ գետևեր Բազելի միսիոնարնելու առաքելության հետ պատահած իրադարձություններուն, գիտակցելով դպագրության կարևորության, եկեղեցվո առաքելության և ժողովրդական կրթության համար, չանկչի խնայեր ըլլալու առաջինը իսկույն կնելու անոնց տպարանը։ Մինչ այդ Էջմիածնեն սինոդի անունով, ինչպես հիշեցի, Հովհաննես վարդապետ Շախատունյանց կրավոր դիմե Բաղդասար Մետրոպոլիտ Հասան Ջալալյանցին,
Հետաքրքրություն ցույց տալով դպարանը քնելու եւ դպագրական մամուլը Էջմիածին փոխադրելու վերապերյալ։ Մետրոպոլիտը իր պատասխաննամակի մեջ կհայտնի, թե դպարանն արդեն 1219 մանետով ինք քնած է, որուն 480 մանետը հավաքած է դեղի բնակիչներեն, իսկ մնացած 719 մանետը ապահովված է Մուզելի երկարաժամկետ վարգիմը միջոցով։ 1837 թվականին այս դպարանի մեջ արդատրված, այսինքն արդեն մետրոպոլիտը կնած է դպարանը, առաջին կիրքով լույս կտեսնե Լորդ Բայրոնի նշանավոր Շիլյոնի գալանավորը The Prisoner of Shion, Կորձներ, զորթարգմանած էր այդ ժամանակ ռուսական բանակի մեծ ծառայող արցախցի Մովսես Սոհրաբյանը։ Այնուհետև մինչև 1854 թվականը Բաղդասար մետրոպոլիտ Հասալ Ջալալյանցին Բաղճանը իր անձնական վերահսկողության ներքո գտբակրվին ավելի քան տասնյակ մը քիրքեր ընդհանրապես գրոնական փոխանցությամբ։ Այսպես բազելի միսիոնարներուն կողմէ սկսած աշխատանքը թեկուզ իրենց բացակայության կհարադևէ Շուշիի մեջ, ընդաց տալով մեծ թիվով բարձրորակ քրագանության հրադարագության, որ իր անքնահատելի ներդրումը կբերէ հայ ժողովրդի լուսավորության եւ գրթության բնակավարեն ներս մինչև Հայաստանի մեջ խորհրդային կարգերուն հաստատումը 1920 թվականը։ Այսպես մեծ ներդրում են բացի բազելի միսիոնարներուն ամենանշանակալի ծերբերումը այն էր, որ անոնք նախաձեռնողները հանդիսացան թարգմանելու քոյություն ունեցող հայ քրագանությունը, նաև հորինելու նորը երկրին ժողովրդական կամ խոսակցական լեզվով։ Հաղորդակցության հասկանալի լեզումը, որ ժողովուրդին էր եւ որ այնուհետեւ դարձավ քրագան լեզու, քրագան արևելահայերեն անունով։ Այս երևույթը հայ քրողներուն համար դարձավ բարենպաստ շարժարիչմը, հորինելու իրենց ստեղծագործությունները այս լեզվով, որ մատչելի էր ժողովուրդին։ Մինչ այդմ քոյությունն ունեցող խոչընդոտը կրապարը, որքանալ ան այսօր գտվի հարուստ թրաբուրիչ եւ գեղեցիկ լալ, վերաբախված էր հիմնականորեն հոգեվորականներին։ Կարելի է ասել, որ լեզվական կրավոր հաղորդակցության այս արգելքը վերջապես հաղթահարվեցավ եւ արևելյան Հայաստանի մեջ սակիլը սկսավ հայ քրագանության նոր տարաշրջանի մը արշալույսը։ Այս ժամանակահատվածը մեզի կներկայացնե քրագան ստեղծագործական եւ հրադարակչական շատ հետաքրքրական պատկերը, միդի ասեի մշակութային երեք կարևոր կենտրոններու կորձակցության արկասապեր երանգումը, Շուշիի փողոքական քարոզիչներու դան, Մոսկվայի Լազարյան ջեմարանին եւ Թորբադի համալսարանին միջև։ Շուշիի մեջ հրադարակված վերոհիշյալ 29 անուն հայերեն քիրքերեն 12-ը աշխարհապար են, իսկ հավելյալ 3 անուն քիրք, քրապար եւ աշխարհապար միաժամանակ։ Միսիոնարներուն կողմէ Մոսկվայի մեջ հրադարակված, ապա եւ վերահրադարակված են 8 անուն քիրքեր, որոնց մեկ քրապար է արդեն մեզի ծանոթ, 1831-ին դպագրված Մաթյոսի Ավետարանին ցախ սյունագը, միշտեր աջ սյունագը ամբողջությամբ կներկայացնե անոր արևելահայերեն թարգմանությունը։ Նմանապես երկսյունակ քրապար եւ թիմացը արևելահայերեն թարգմանությամբ 1834-ին դպագրված նոր գտագարան Դիարը մերո Հիսուսի Քրիստոսի Վերնակրով Ավետարանը գազմված 1278 էջերը։ Այսպես մնացյալ բոլոր 6 հրադարագությունները առանց բացառության արևելահայերեն են։ Հայաստանի խորհրդային շրջանի քրագանության պատմությունը բնականաբար իր քաղաքական ուղղության պատվապեր պիտի չհամարեր աշխարհապար լեզվի եւ քրագանության ծաղկումին սկիզբ նկատել վաստակը օդարերգիա քարոզիչներու։ Հետևաբար այդ ծերբերումը ամբողջությամբ վերակրվեցավ Խաչատուր Ափովյանի, որ միայն 1841-ին կհրադարակե իր նշանավոր Վերք Հայաստանի ողջ հայրենասիրի վեպը։ Միշտեր բազելի միսիոնարները Շուշի եւ Մոսկվայի մեջ իրենց հրադարակած ավելի քան տասնյակ մթարգմանություններով, քիրքերով, քրկուկներով, ավետարաններով, փարարաններով, տասակիրքերով, այփենարաններով, թերթոններով եւ թերթիկներով արդեն 14 տարի առաջ եւ հետագային անգյունակարը դրին
մշակույթի քրական այն դաճարին, որ արևելահայ քրականություն կոչվի։ Իթե պետք չէ մոռնալ, որ Ափովյան 1830-1836 թվականներով ուսած է Թորմադի համալսարանի մեջ եւ բոլորովին անհավանական չէ, որ թերևս ան հոնալ ծանոթացած է Շուշիի մեջ հրատարակված այս կամ այն հադորին հետ, որ մե լուզուտ լեզվական իմաստով ներշնչվելով հետակային կրած է իր վերք Հայաստանին։ Ծանոթ է, որ ան իր այս վեպը ստեղծագործեց իր մայրենի քանակերի պարպարով, որ իսկության մեջ Արարատյան դաշտավայրի պարպարներեն մեկն էր։ Սույնը հետսեդը ունեցավ իր զարգացման շրջանը ու դարձավ լեզուն քրական արևելահայերենի։ Թող արդոնելի ելա ինձի զգույցը սավարդել վերջին հաստատումով մը, որ կուցե իր մեջ ունենա քաղաքական որոշակի երանգը։ Բազելի փողոքական քարոզիչներու ձավալուն դեղեկագրություններուն մեջ, որոնք գերմաներենով հրադարակված են Բազելի ավետարանական քարոզչական ընկերության ամսակրերուն, նաև Շուշիեն եւ Անտորգովգասի այլ վայրերեն Բազել հղված բազմաթիվ նամակներուն եւ օրակրություններուն մեջ երբեք ավանդված կամ հիշատակված չեն ազերի կամ Ադրբեջան անունները։ Այլ խոսքը հստակ ու մեկի միշտ եղած է թուրք թաթարներու կամ թաթար թուրքերու մասին։ Հետագա պատմությունը ազերի եւ Ադրբեջան արեստածին գազմավորման վերաբերյալ բոլորիս կաչածանոթ է։ Հետևաբար ավելորդ կնապակադեմ նյութը այս զեկույցի մեջ կրկին արձարծելու։ Անդրադառնալով Շուշիին, ան 1823-ին սկսյալ ապրեցավ մշակութային զարթոնքը, ապա դարձավ ժողովրդական գրթության եւ լուսավորության փարոսը։ 1837 թվականին Շուշին հրճագվեցավ Արցախի թեմի առաջնորդանիստ հոգևոր գետրոն։ Համաձայն Էջմիածնի սինոդի հրամանով 1837 թվականին գազմված հայ եկեղեցիներու վիճակագրությունը Գովգասում օրակրության դվյալներուն Արցախի թեմի մեջ ընդգրկված էին 3 վանք, 53 եկեղեցի, 32 ժաբադուն, 1 եպիսկոպոս, 6 վարդապետ, 2 ապեղա, 117 ավակ քահանա եւ քահանա, 10 սարգավակ, 98 տբիր, 6 միանցնուհի եւ 3 դբրոց։ Իսկ ըստ 1840 թվականին գազմաված վիճակագրության դվյալներուն, այնտեղ մասնավորապես ներառված էին 3 քաղաքներ՝ Շուշի, Նուխի, Լենկորան եւ 156 քյուր, որոնք բոլորը միասին ունեին 7167 տուն հայ ասկապնակչություն։ Եթե նկատի ունենանք այս տիվը, ուզայն յուրականչուր դանկլուխ բազմապատկենք 4 անդամներուն նվազագույն տիվով, ապա կստացվի 28668000 հաշվվող հայազան բնակչությունը, որուն հոգևոր եւ վարչական գետրոնն էր Շուշին։ Շուշին երբեք ու երբեք չէ եղած դժգույն քաղաքը, ինչպես մեկը ասավ, այլ հանդիսացած է քաղաքագրթության եզակի օրրանը, իբնե ունենալով աշխարհակրական կարևորագույն թիրքը՝ Ռուսիա, Անտորգովգաս, Թուրքիա, Իրան, իրարու գամրջող վարչական, դնդեսական, արևդրական եւ մշակութային զարգացման խաչմերուկներով։ Շնորհակալություն ուշադրության համար։ Տերողամիտ եղեք, եթե հոգնեցուցի։ Շնորհակալություն ձեզի։ Այո, հերթը ձերն է, սիրելի ներկաներ, ձեր հարցումներով գրնանք քիչ մի ևս հոգնեցնել մեր հյուր դոկտոր Մանուկյանը։ Հրամեցեք։ Մեկ հարց, դոկտոր Մանուկյան, ձեր աղբյուրներու մասին կարելի է կարճ հագիրճ այսպես զեկուցեք մեր ներկաներուն, ձեր աղբյուրներու մասին։ Երևեն ներողություն, ամիջապես Բարոն Հակոբ խոսքը ձերն է, հրամեցեք դոկտոր։ Այո, ուրեմն բոլոր սկսնախբյուրները Զվիցերիո արխիվներուն մեջ պահպանված են եւ հատկապես պահպանված են այս Բազելի ավետարանական քարոզչական ընկերությունը, որ գոյություն ուներ Ադենին, անվատափոխվեցավ եւ կոչվեցավ Միսիոն 21։ Եվ գետրոնը այդ ամբողջ շենքերը, որ այդ ժամանակ
կբատկաներ այս բազելի փողոքական ավետարանչական ընկերությամբ բոլորը գան եւ ամբողջ այդ նամականին օրակրությունները ամսակրերը ամեն ինչ այդտեղ պահպանված է եւ հավելյալ օրինակներ բոլոր pedagan ասկային արխիվի մեջ բեռնի մեջ բոլորը պահպանված են եւ այս ուսումնասիրության ջնշող մեծամասնությունը օգտված է ուրեմն այդ սկզբնախբյուրներեն հաշուշ գերմաներենով եղած են նաեւ գան հրադարագություններ որոնք նմանաբես նկատի ունեցած են վերստուկելու համար շատ մտվյալներ, որոնց ճշգրտությունը ինձ համար շատ կարևոր էին։ Այո, նին հարցի հետ կապված, դիգին Սետան կհարցնի, եթե ուշադրություն դարձրեք chat box-ի վրա, շնորհակալություն ասի շատ ուսանելի զեկույցին համար, ձեր աղբյուրները արևելաբեր քաղած եք բազելի բողոքական գարույցները, թե հայկական աղբյուրները, կարծեմ արդեն պատասխանեցիք։ Եթե ուզեք հավելյալ ինֆորմացիա հրավիրել։ Հայկական աղբյուրները անշուշտ այդությամբ շատ քիչ են, բայց կան հայկական աղբյուրներ, օրինակի համար նշանավոր Լեոն, որ այս մասին անդրադարձած է, եւ ուրիշ հեղինակներ ալ անդրադարձած են, բայց ինձ համար շատ կարեւոր էին սկզբնաղբյուրները։ Ուղղակի այս փողոքական քարոզիչներուն ցերկով այն քարոզիչները, որոնք Շուշիի մեջ գործած են, իրենց ցերկով եղած արցանակությունները իրենց հաղորդակրությունները, նամակները, օրակրերը, դերակատությունները։ Շատ լավ, շնորհակալություն։ Ընկեր Հակոբ, հրամեցեք, խոսքը ձերն է։ Ներգրավեք ձեր հարցումը, ընկեր Հակոբ։ Շնորհակալություն, ես ալ իմ խորին շնորհակալությունները գայտնեմ դոկտոր Ապելին այս գեղեցիկ եւ ընդարձակ դասախոսական առիթին համար։ Իմ հարցումը ցեդեվիալը վիդելա 1935-ին քիչ մը վերջ բազիլի փողոքական քարոզիչներու առաքելությունը բաջարեր արդյոք բոլսոմեջ անգյունակ կարմը տնելու հայ ավետարանական համայնքի մծնունտին 1845-ին այդ քարոզչությունը արդյոք հասած էր մինչև բոլիս հայկական ագունքներուն։ Ես կգարձեմ, որ այսին վկայություններ կան, որ Շուշիի մեջ տպակրված քիրկերեն որոշ մասը, այդ քիրկերեն կամ որոշ օրինակներ Կոստանդնուպոլիս հասած են, բայց իրենց գործունեության արդյունքը չէր Պոլսո մեջ հայ ավետարանական համայնքի, ասենք, ծեվավորման, այլ ամերիկացի ավելի քարոզիչներու կորձունեության արդյունքներ անիգա եւ անշուշտ նաեւ հիմնական արդյունքը պատրիարքարանին կողմեն այդ ծեվով մոգոշտ հակաթարցներ հակաստեցություններ հիմնական բաշճարը որ անոնք որոնք տոկորված էին թեպի լուսավորություն թեպի նոր խաղապարներ ուսում եւ այլն այդ հեղձուկ վիճակեն գուզեին ծեվով մը փածվիլ թեպի ազատության լույսին եւ այլն ուսման ուրեմն այդ գոշտ հակաթարցը պատրիարքարանի նզորդները եկեղեցվով առաքելութենեն զրգել այդ փոքրիկ համայնքը եւ այլն այդ եղավ հիմնական շարժարիտը որ Բոլսո մեջ ստեղծվեցավ հայ ավետարանական այդ ժամանակվա համայնքը այդ վիցերիացի միսիոնարներուն հետ իրենց առաքելության հետ ուղագի կապ չի ունեցած ադիգա հասկանալի շնորհակալություն ընկեր տեսման Վասկեն Կավլակյան Այո շնորհակալ եմ նորեն շնորհակալություն հայտնել դոկտոր Մանուկյան այս ժամանակահատվածի մասին որ ինձ համար իսկապես մութ էր իմ սերիկս կամ հարցումս համակնի քիչ ընկեր Հակոբի ասածին կամ օրինակ ես երդասլոթյան ժամանակ ցերկս քիչ մի գազեր եթե չեմ ցխալիր դոկտոր Եղիանի քիրքներ, որ գալի վերնակիրներ լսել հայ փողոքական չիգը, այլ գա հայ ավետարանական։ Հիմա ինձ համար զարման ան է, որ երկար ժամանակ, մի քանի տասնամյակ, փողոքականները աշխատած են հայկական հողի վրա։ Եվ այսօր հայ փողոքականներ չիգան։ 1845-ին կամ 46-ին, երբ որ հայ ավետարանական եկեցին, հիմնը վեցավ Կոստանդնուպոլսում։ Ինչպես կլավ որ ավետարանական եկեղեցի մի հիմնվեցավ, հալածվել է վեր, ասենք, փողոքական եկեղեցին այլուր, եւ չհիմնվեցավ
փոխական եկեցի, հայ փոխական եկեցի։ Գերե դոկտոր Ջեբեջյանն ասոնից բավական մտած է իր գազիկն ունի, բայց իր գազիկն էր։ Ուրախ դիլլամ որ դոկտոր Ջեբեջյանն էլ այս ուղղությամ բարձայ դեպի, բայց այսին իմ ուսումնասիրություններուս կամ գիտելիքներուս արդյունք կանի գա է որ երբ Կոստանդնուպոլսո մեջ հայ ավետարանական համայնքը կամ փողոկական համայնքը հաստատվեցավ, ամերիկացի քարոզիչները ամբողջապես գուզեին գործային իրենց ենթարկել։ Եվ բնական է, որ մշակութային ընդփորումները ինչքան ալադիգա գրոնական հիմքիմը եւ ավետարանական հիմքիմը վրա դրված լար սկալի դարբերություններ կային, եւ այդտեղ ուրեմն հայ ավետարանական փոքրիկ համայնքը շատ փոքրիկ համայնքն էր, ընդհանուր ժողովով որոշում կայացուց, որ պիտի բաժնվին, այսինքն պիտի չընդարգվին կամ պիտի չծուլվին ամերիկյան ավետարանական այդ ասենք թե գազմագերբության մեջ, կարոշչական գազմագերբության մեջ, այլ պիտի իրենց ասկային նկարակրով հիմնեն առանցին համայնքը։ Եվ դերևս այդ համայնքը չեր հիմնվեր, եթե երբեք իրենք եկեղեցվո առաքելականութենեն, նզովքով չհերացվեին, բադրի արկարանը շատ ավելի ջգուն ցևով մը քաղաքականությունը որթեկրեր այդ ժամանակ, այն մարդոց նկատմամբ, որոնք ընդամենը ցևով մը, այսինքն շատ պատճառներ կային անշուշտ, կային պատճառներ նաև, որ կգարձեին, որ ասենք եվրոպացի կամ ամերիկացի ասենք քարոզիչներու հետ շփվելով հնարավորություն պիտի դրվի իրենց դուրս երթալու, ազատելու այդ Օսմանյան հեղձուկ վիճակեն, այդ բռնաճնշումներեն եւ այլն, բայց իրականության մեջ նաեւ այն ծառավը, թեպի նոր քիտությունը, թեպի նոր ցանկի հորիզոնները, թեպի նոր աշխարհայացքը, հայը գիտեք միշտ այսպես եղած է, զի է զի, ինչու համար ինչուն, միշտ սիրած է ուսումը, միշտ սիրած է քիտությունը, միշտ սիրած է ազատությունը եւ լույսը, ամբողջ մեր պատմությունը այդպես եղած է, հետեւաբար եւ որ սկսած են որ հայ եկեղեցին այնպեսի վիճակում առած է, այդալ իր արտարածուցիչ պատճառներ ունի հավանաբար, եւ սկսած է ուղղակի հեղձուկ մթնոլորտը ստեղծել, ուրեմն հայ շրջանակներեն որոշում են ուզած են պարզապես ազատիլ կամ ուզած են հերանալ, եւ ես պիտի ասեմ ագամա, եթե երբեք այդ ժամանակ պատրիարքարանը այդպես գոշ անդրադարձմա ճունենար, եթե մարդոց դուրս տնեն, եթե մարդոց արդաքսեն եւ նոզով են, ինչ պիտի են մարդիկ։ Դոկտոր Ջեբեջյան, գտեստեմ ձեր խանթը եւ երանթը, հրամեցեք։ Շատ շնորհակալ եմ դոկտոր Ապելա, շատ ընդարձակ ձեր ուսումնասիրության համար եւ զեկույցին համար։ Սկացի, որ աս նույթը պիտի բացվի, բայց դուք դոկտոր Ապել շատ ածկայնություններում մեջ չի մտակ եւ ինչ որ շատ լավ էր։ Բայց գնգալեգոր որ դեռ մը պիտի քար ասի գաս դուտի պիլպանա եւ հագոբ արդեն այդ դուտը փացա որուն հետեւեցա բասկենը դոկտոր Ապելին ռազմատնանշումը շատ դեղին է Կոստանդնուպոլսո բարակային եւ բեչարնչել Կոստանդնուպոլսո մեջ հայաստանյաց ավետարանական եկեղեցի ջնուտ եւ գազմագերբումը արևելյան հայաստանի բարակային Եվ բասկեն փողոկական չեր առաջին օրեն, այստանյաց ավետարանական եկեղեցի դարձավ Կոստանդնուպոլսո մեջ, ոչ թե փողոկական։ Եվ ադիգա շատ հստակ էր առաջին օրեն, եւ դոկտոր Ապելին ռազմատնանշումը, որ հալածանքի ենթարկվեցավ, ադիգա շատ ավելիով պատճառ դարձավ, որ անչատվեր։ Երանի աթալածանքը չլար, երանի չլար աթալածանքը, եւ այսօր թերևս շատ հավանաբար որ Զադին եկեղեցի պիտի չլար որպես հայաստանյաց ավետարանական եկեղեցի, շատ հավանաբար, չեմ գիտի, բայց այդ հալածանք եղավ։ Հիմա միսիոնարներու ներդրումը այո եղավ, օժանդակեցին, իսկ հալով հայաստանի բարակային շատ դակրական էր, որ եւ վերջերս ուսումնասիրությունը որ գդարեցի եւ զույցերի ու մեկ թերթերի մեկու մեջ հոտված մեջտեղ եղավ, հետաքրական էր որ 19-րդ տարու սկիզբները արդեն հայաստանյաց ավետարանական հայ ավետարանական եկեղեցի սկսած էր արդեն արևելյան Հայաստանի մեջ ներառյալ Շուշի բարակային եւ միսիոնարներու թերը եղած է ալավելիով զարգացնել ավելի շաբաթեի մեջ, այո, զարգացնել եւ դոկտոր Ապել Թուկասյանը գտնակ հաստատել, հետաքրական է Ամիրխանյանին առած կորձը, որ Շուշի ծնած էր,
Եվ զույցերի միսիոնարներու դպրոց հաջողացեր եւ աստվածաշունչը արևելահայերենի թարգմանեց։ Այո։ Այսինքն եւ ադոր նվասը շատ մեծ է, այսօր արարատյան թարգմանությունը որ ունինք արևելահայերեն, ադիգա արդյունք է այդ օրերու դարված աշխատանքին, որ աստվածաշունչը հիմա ճիշտ է վերաբշակենք այդ թարգմանությունը, բայց այդ օրերու արդյունք էր այդ արևելահայերեն թարգմանությունը։ Եվ ոչ թե միայն ադիգա Ամիրխանյանը, որ Շուշի ծնած էր, Եվ միսիոնարներու դպրոցը կածած էր, նաև Կուրանը թարգմանած է, այսինքն Կուրանը թարգմանած է, որպես Օսկար Միրզա Փարոխին, ներողություն դոկտոր Մորնտադեցի, խոսքը Միրզա Փարոխին, թե Միրզա Փարոխին Բորթուին մասին է։ Կարծեմ Բորթին է դոկտոր Ապելլազի, այո, Բուլղարիա եւ այլն։ Այո, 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 ճիշտ դա է։ Այո, դոկտոր Ապելլազի, ճիշտ դա է։ Իր Բորթուին, այնպես որ Արևելյան Հայաստանի մեջ շատ հետաքրքրական է, որ արդեն 10-րդ տարուն, ասենք Հայաստան եկեցիք եւ Շվեյցարիացիներու մասնակցությունը շատ կարեւոր եղած է, որպեսի մանավանդ աշխարհի թարգմանությունը, որ գենտատրեմ շատ կարեւոր մեծ նպաստ մներ որբերին։ Շնորհակալություն դոկտոր Ապելաս, շատ համապատակ զեկույցին համար։ Շնորհակալություն ձեր բոլորին, միջատ ես գեհեդեմ նաեւ chat box-ին Եվգինե Յակոբյան, շնորհակալություն դոկտոր Ապելին աշխատի հետաքրքրական զեկույցին համար։ Եվ դոկտոր Սանջյանը, հրամեցեք դոկտոր Սանջյան։ Այո։ Դոկտոր Սանջյանին այդ ժամանակին Լոս Անջելոսի մեջ ֆիդաժողովի մարտիվ հանդիպեցանք։ Հիմայալ աստակ լսարանի միջոցով։ Այն ժամանակ Հնչակյանին նույն այս կողմերը։ Ինչ է, ուրեմն ես իմ հարցումս բան է, որ մի հատ վարյալի ու մեր բան եղա, այսպես շեղեցա, թուգսիք, որ նաև նույն այս միսիոներական ընկերությունը այլալեզու չէ, բարսկերեն, թրքերեն և եբրայերեն, չէ՞։ Այո, այո։ Հրալեկտորան մեծ գործերած է։ Ինչքանով համադրեցիք, որովհետև ինձ համար ասիքը շատ կարևոր է, նախ, նույն անցինք ընդգրկված էին այդ գործունեության մեջ, և եթե առնվազն երկու կամ երեք դարբեր համայնքներու գտիմես կու աշխատանքովը, չէ՞, թիրախ ամեն անգամ դարբեր լեզվով խոսող խմբավորումներ են, ինչքանով նման են, ինչքանով դարբեր են այդ ծրագիրները, բանը, որ կգարձեմ, որ այդ ամբողջ ընդհանուր կոնտեքստը չնայինք, բավական բան կգործընցնենք, և Շուշին հրանամ շատ պրոբլեմատիկ է, եթե լուրջ պատմության տեսակետեն պիտի ընենք, որտեվ այսօր լա Հայաստանի մեջ, լա Ադրբեջանի մեջ հսկայական գործ կա Շուշիի մասին, երկու կողմնալ կկրեն, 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 բայց շատ երկրական երևույթ է, երբ որ երկու կողմերը նույն վիճակական տվյալները կօգտագործեն, և թիվերը երկու կողմը նույնն են, բնակչության չափի և այլն, տարբերություն երբեք չեմ տեսած, Հայաստանի մեջ կրված քիրկերու մեջ համեմատական գոյություն չունի, Ադրբեջանի մեջ կրված քիրկերու մեջ հայ գոյություն չունի, այսինքն միստերու ներկայությունը միայն դոգոս մնե բնակչության, հիմա ինչքանով այս չափ իրար անչատ էին, այս չափ իրար անչատ չէին, այս նույն քաղաքի մեջ ապրող մարդիկ, քիչ է շատ անչատ ապրած են, քիչ արևելյան Բեյրութի պես, բան մի եղած է Շուշին, բայց խոսք երբ որ ուղղակի միսիոնական հաստատություն, սկիզբ որ տուգեցիք, որ նպատակ ինչպես Օսմանյան հայրենիքի մեջ մամեդականը քրիստոնեացնել է, այստեղ նույն սակրակ որ իշխանությունը քրիստոնյա է, թեև իհարկե ուղղափառ քրիստոնյա, կարծիքով գիտեմ որ անհնարին է անցնել երկրորդ պլանին, որ նույնը ինչպես Օսմանյան հայրենիքի մեջ եղած քրիստոնյան ավելի լավ քրիստոնյա դարձնելու գաղափարը, բայց երբ որ ադոր գողքին դուն բարսկերեն եւ թրքերեն, ու չեմ գիտի ինչու եբրայերեն գդբես, այս բարակային քիրախը ով է, ինչ է, ասամբոչ կոնտեքստը պետք է ավելի թրվի, որպես ավելի լավ հասկացվի գործունեությունը, դեմ իմ դպանուսը ցեզի լսելով մի։ Այո, այո, գիտեք ինչ է, այս ծերդված հարցատրումը շատ տեղին է, եւ թեր հավելյալ ուսումնասիրություններով կգարուտի։ Առանցին բնակավարմն է, առանցին բաժինն է, հսկա ուսումնասիրությունն է ասիգա։ Օրինակի համար այսօրվա Ադրբեջանի մեջ գոյություն ունի հրյական հզոր համայնքը, եւ այս հրյական համայնքը նույնիսկ խոշոր հայտարարություններ գնե, որ ամբողջ հրյական, այսպես դիասպորայի մեջ, սպյուրքի մեջ ամենաազատություն իրեն շնորհված երկիրը Ադրբեջանն է, եւ այլն, եւ այլն, քաղաքական ենթահողը ինչ է, եւ այլն իր գաղտնի, բայց այդ համայնքը արդեն շատ հին ժամանակներ է իվեր այդ ժամանակներն եւ ավելի առաջ մնա գոյություն ունեն։ Եվ եբրայերեն քիրքեր գդբ-ին, որբեսի այդ ադրբեջանի այդ ժամանակ թուրք
tataragan ասենք այդ շրջաններու նաև հрьяները կրոնափոխնելու քրիստոնյա դարձնելու համար հիմա հարցը հետևյալն է կրոնափոխ անել արդեն իրենք ալ դեսան որ ինչքան իրադեսութենը հերու է եւ նույնիսկ նաև կաթողիկ եկեղեցին որ նման միսիոնարական հսկա պատմության ընթացքին եւ շատ ավելի առաջ գործունեություն ծավալեց կրոնափոխնել շատ քիչ հաջողեցավ շատ ավելի թյուրին էր թավանափոխնել քրիստոնյան ասենք թե վերստին ծևով մա այս եկեղեցին այն եկեղեցի դերափոխել ուրեմն շուշիի մեջ իրականության մեջ ես բոլոր անունները չդվի արդեն դասնյակ մի եւ ավելի բազել են միսիոնարներ կամ փողոքական կարոզիչներ եկած գցած են եւ անոնք ոչ միայն մնացած են շարունակ բացի զարենբային դիտիխեն եւ յուտեն քանի մոկեն մնայուն շուշիի մեջ այլ միշտ ճամփորդած են թեպի Թավրիզ Թավրիզեն գցած են թեպի ուրիշ քաղաքներ եւ գցած են հետո մինչեւ ասենք թե արևմտյան հայաստանի ասենք օսմանյան գայսրության քաղաքները եւ այլն եւ այնտեղ արդեն ուրիշ միսիոնարներ եղած են իրենց աշխատանքի լծված են գրոնափոխնելու համար մահմեդականները շուշիի մեջ տված քիրկերը շուշին գետրոն դարձած են դպակրական եւ այդ քիրկերը այդ քիվերը որտեւի հասցուցած են անոնց որբեսի այդ քիրկերուն միջոցով գարենան ուրեմն աստուծո խոսքը դարձել այդ ժողովուրդներուն մեջ եւ այդ քիրկերեն ես օրինակներ կդա բա միշտ այնուն ծվանցի կոչվող որ երբեմնի ասենք այդ փողոքական կարոզիչներով այդ հաստատությունը եղած է իրենց արխիվներում մեջ եւ շատ հետաքրքրական են եւ գնայես այսինքն գեհանաս դբակրական այդ ժամանակվա դբակրական բարձր որակին վրա այ chat box-ին նաեւ գարտամ դիգին սեթայի կրառումը դոկտոր Ափել գմդաձեք հրադարակել այս ուսումնասիրությունը որովհետև կարևոր է ճանաչել մեզ այնքան անձանոթ պատմությունը մանավանդ հիմա որ Արցախին վերադիրանալու նոր բայկարի մեջ կգտնենք Շահանը ինչ պիտի ասի այս մասին Շահան ուրեմն հարցումը քեզի է ուված Շահան Եթե Շահանը համաձայնը լա գհրադարակի Սիրոբան շուշ պետք է հրադարակվի եւ կարեւոր է այսօր հրադարակությունը ոչ միայն փոխանցակության համար, այլ հղումներուն համար։ Այո։ Աղբյուրակիտական իմաստով, որ ասենք աս կարեւոր վկայություններ ուր կգտնվին եւ իրականության մեջ, ասոնք շատ կարեւոր են եւ հուսամ դոկտոր Սանջանը հետ համաձայն մի դիլա։ Այսօր ասենք թե ադրբեջանական այս ադրբեջանցի գիտնականները այնպես կխեղաթյուրեն պատմությունը եւ այնպիսի մեծակումար աշխատանք կդանեն խեղաթյուրելու համար պատմությունը արևմուտքի մեջ շփախտաբար շատեր որոնք բարձր մագարտակի գիտնականներ չեն այդ բոլորը կառնեն եւ գուլ կդան մեր կողմեն հագաստեցությունը շատ դգար է այսինքն քնահատանք հայաստանցի գիտնականներուն որ ասենք խորտային արկերուն ադեն եւ այլ շատ մոփաներ հրադարակային բայց հայերեն եւ հայերենով այսինքն ինչպես կարելի է ասենք արևմուտքի եվրոպացի ֆրանսացի գերմանացի անգլիացի հանրության ներկայացնել հագաստեցությունը որ եղածը խեղաթյուրում է իրականությունը այս է եւ այս սկսնախբյուրները որ ոչ թե դերապելմա կամ ասենք թե հարաբերջեմը կամ ուրիշ մը գկրե այլ զվիցերիացի ականադեսներ եւ կորձիչներ եւ ասոր արժեք ամփոփ այս է Հայ, շատ ճիշտ։ Սիլվա, ընդհատեմ հարց ունեի, թե հրամեցեք, եթե unmute-ն եք ձեր միկրոֆոնը, եթե ուրիշ հարց ունեցողներ կան, հարցում դի հարցնեք, խնդրեմ արձանագրեցեք կամ որպեսզի դեսնեմ, քանի որ դժվար է ամենք տեսնել։ Հրամեց Սիլվա։ Նախ շնորհակալ ենք դոկտոր Մանուկյանին համար, Շահիգան զրույցին։ Իմ հարցը սկրեթե արդեն արդարդվեցավ, բայց Ես նաև պիտի հարցնեի, որ արդյոք ծերնդու են այդ սկսնախբյուրները, այսինքն եթե համացանցեն բրբդենք, որովհետև ինչպես ասվեցավ, գողորդան ծշնամիները, որ Ադրբեջան եւ այլն իսկական է իրենց երբեք հայկական չի եղած այս շրջանը եւ այլն, ասորի պրև հագապաս մեր դվյալները գրեթե հայկական են, օդա ախբյուրներ կան, բայց մենք դերևս ծանոթ չենք, շատ քիչ են որքանով գրնանք հասնին եւ թվական համեմատության մասին ստատիստիկ դերեգություններ կան արդյոք շնորհակալություն
Շնորհակալություն։ Այո, այն շուտ որ այս սկսնախբյուրները գան եւ ասենք բազելի միշոնարներու ամսակիրները, որ այդ ժամանակ դպակրված են, անոնք կարծեմ, ասենք որոշ բաներ ես համացանցեն ճանոթացած եմ, որոշ բաներ, այսինքն մեծ մասը կացած եմ այնտեղ ուղագի բազել եւ ոն իրենց արխիվի մեջ ուսումնասիրած եմ, համացանցեն կարելի է որոշ բաներ գտնել։ Սակայն այս մեկը շատ կարևոր է, ամենակարևոր տեղեկակրությունները, օրակրությունները, նամակները եւ այլ քրություններ, որոնք կարծեմ ինչ որ դեսա մեկ-մեկ չհաշվեցի, բայց թղթաձրարները, որ դեսա, կարծեմ քանի մը հազարի կհասնեն, ադոնք դժբախտաբար թվայնացված չեն։ Եվ ես տնօրենին հետ խոսեցա, որ ի վերջո գիտեք, նաեւ նկատի պիտի ունենաք, որ այդ ժամանակվա 200 տարի առաջ շուրջ գերմաներեն քրությունը հին գոթիկ քրությունն էր, տարադեսակի մասին է խոսքը, դարերու մասին է, եւ հադուկ վարժություն պետք է ունենալ ադիգա ընթերցելու համար, բայց ինչ որ է, դիվարժության արժե կարելի է սորվել, որովհետեւ սավիգա մեզի պետք է այսօր։ Եվ ես ուրեմն իրենց խնդրեցի, որ արդյոք հնարավոր չէ այսիկա այս բոլորը թվայնացնել եւ ինձի ֆիդել դվա, որ այդ բյուջեն դժբախտաբար իրենք չունին, բայց ծեմը պետք է գտնվի, համանե որ մեզի համար շատ օգտակար է։ Ես կգարձեմ, որ այսինքն անկարևոր չէ, բացարձակապես շատ կարևոր եւ օգտակար է, եւ նույնիսկ այսինքն եթե հնարավոր լա, պետք է ուսումնասիրեն եւ այդ բոլորը պետք է որ կարդացվին, պետք է որ վերլուծվին եւ պետք է մեր, ասենք թե պաշտպանողական եւ ճշմարիտ իրական պատմությունը ներկայացնելու տեսակետը ան այսինքն ինչպես ասեմ, այնքան կարևոր ադաղձ է, որ աներևակայելի է։ Չեմ գիտեր, եթե ցեզի քոացուցիչ պատասխան դեպի դիգին Սիլվա։ Ահա Վասիկ, դիգին Սետան, նաև հիմա առաջարկմը ներգայացուց բանի վրա, այսինքն chat box-ի վրա, պետք է առաջարկել Քալուս Գյուլբենկյան հաստատության այդ բյուջեն դրամատրելու։ Դոկտոր Ռազմիկ, կոմ դաբիտյուդ կսեն ֆրանսացիները, դոկտոր Ռազմիկ, կարծեմ ցկեց կնաց, դոկտոր Ռազմիկը փագեց։ Չէ, մեծ ծիրավաժար պիտի ընդառաջեր դոկտոր Ռազմիկը, եթե գլեսե մեզ։ Լավ, հիանտատրեմ այսքանով պիտի բավարարվի։ Հրամեցեք դոկտոր Ռազմիկ, թվայնացման մասին էր նյութը։ Այո, թվայնացման մասին, թվայնացման բյուջեի մասին։ Չէ, ներողություն, ինչ է ձեր արձումը։ Չեմ լսել, գնացեք մեկ-մեկ այդան։ Հարցումը եւ հարցը ամբողջապես գրցակ փոխանցելեցավ ցեզի, թե ոչ։ Թվայնացումի մասին էր հարցը, թե աշնիկը պետք է թվայնացվի, չէ՞։ Այո, ուրեմն այսպեսի հարց մը գար դոկտոր Ռազմիկ, որ ես չեմ հաշված, բայց ինչ որ ես ականատես եղա, այդ օրակրությունները, թե ամեն օր շուշիի մեջ ինչ եղած է, անցուցարձերը ինչ են, հետո իրենք ինչ հրած են, ինչ հաջողություն ունեցած են, ինչ դժվարություն ունեցած են, հետո շրջանները, որ իրենք հետախուզական այցելություններով կացած են, իրենց վրա շուշպանի բազելի գետրոնեն դրված հրահանգ էր, օրենք էր, բարդատիր, որ ամեն ինչ որ իրենց հետ կկատարվի, պետք է որ արձանագրվի, պետք է որ ծևովը օրակրություն պատրաստվի եւ այդ օրակրությունները ամբողջ պետք է ուղարկվին բազել։ Եվ ադոնք ամբողջ պահպանված են, ես կգարձեմ, որ քանի մը հազարի, 2-3000-ի տերևս հասնող թերթիկներ են, թուղթեր են։ Փարակ-փարակ թուղթերու վրա ամբողջ ցերակիր արձանագրություններ են։ Եվ կգարձեմ, որ անոնք մեզի համար, մեր գիտնականներուն համար, այսինքն անքնահատելի արժեք ներկայացնող հարստություն մնե գիտության և ընդհանրապես Արցախի շրջակայքի շուշիի մասին։ Այո, անշուշտ հետաքրքրական նյութ է, բայց մեկը պետք է ստանցնել թվայնացումի բարդականությունը կամ թվայնացումի պատասխանատվությունը։ Ես կգարձեմ, որ դոկտոր Ռազմիկ, ես կգարձեմ, որ իրենք համապատասխան, ասենք թե մարտիկը մասնակետներն ալ ունին, գիտեք, Սվիցարիա,
Եվ բարձրացրեց ինձ ես տնօրենին հետ խոսեցա, շատ բարեկամաբար եւ ինձ հիսա որ ճշմարտաբար իրենց համապատասխան բյուջե դրամատրված չէ այդ աշխատանքը իրականացնելու համար։ Ծրագիրը ունեցած են, բայց նյութական դժվարության պատճառով այդ ծրագիրը ամբողջովին դեռ այսպես կմնա։ Շատ լավ, դա գաբինետ չէ, լավ որ խոսին, այսինքն տեսնենք ինչ է բանը, նյութը դամ նյութը գիտենք, event ծրագիրը ինչ է։ Ինձ green light կուտակ, կանաչ լույս կուտակ, որ ես քոնե գաբերը ստեղծեմ։ Ամենասիվ գաբերը ստեղծելու մեջ սխալ բանը չի գա։ Ոեմ եք խոստում չեն դալ անշուշտ այսպես պետք է ուսումնասիրենք ինչ է։ Հետո տեսնեմ որ իրենք պիտի համացանեն լան թե ոչ։ Okay, շատ լավ, շատ լավ։ Մեկ խոսք, բայց եթե կարագություն եւ ասենք միջազգային ճանաչում ունեցող հաստատությունը, որ իրենք ցեր պիտի մեկնե այդ տեսակետը, տեսնենք իրենք պիտի ընդունին թե ոչ։ Ես մեմը խոսիմ է դերնին եւ ցեզի հետ կապի մեջ մտնեմ։ Շատ լավ, ավազիկ, ավազիկ, կորզնականացուցինք։ Մինաս մեկ բան գտնում եմ, գտնում եմ վերջին։ Եթե գարջե, այո, արդեն մեր ներկաները հոգնեցուցինք այսօր, հրամեցեք։ Շատ գարջե։ Այսինքն այսօրվա այս ելույթը շատ կարևոր եւ անհրաժեշտ է, հետեւյալ նաեւ մեկնարկեն։ Ընդհանրապես մեկ միսիոնարներու ներդրումին եւ պատմության մասին գխոսինք պատմական Հայաստանի եւ ցեղասպանության ժամանակ եւ այլն։ Շատ բան չենք գիտեր միսիոնարներու ռաստերին արևելյան Հայաստանի, Արցախի եւ որտե՞ղ նաեւ շարունակված է ադիգա միջև սովետական համագարքի ժամանակ լազուիցերիացիները, լակերմանացիները միջև հասնելու ներսել։ Այնպես որ կարծեմ այսօր դոկտոր Ապելը շատ լավ նոր իջմը փացավ, it was an eye opener, շատ մտցեվերով, թե ինչպես միսիոնարներու ներդրումը նաեւ արևելյան Հայաստանի եւ Արցախի բարակային եւ ինչ որ պետք է հետապնդել, շատ-շատ կարևոր է ասել։ Շատ շնորհակալ ենք դոկտոր Ապել։ Այո, ոչ թե միայն դուք շնորհակալ եք։ Երկրորդ եմ այս մեկ։ Մենք բոլորս շնորհակալ ենք դոկտոր Ձեբեջյան։ Շնորհակալություն դոկտոր Ապելին եւ մեր բարի սովորությունով շնորհակալություն գտնենք մեր հյուր դոկտոր Մանոկյանին ծափողություններով, չէ՞, եթե կմիանանք ինձի։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն աստագին, շնորհակալություն ցեզի եւ ձեր շանկերուն։ Խնդրեմ, շնորհակալություն ցեզի եւ իրապես շնորհակալություն։ Խնդրեմ ձեր բոլորին շնորհակալություն։ Իրապես այս համաբարբակ եւ մեզի համար գրեթե նորություն ժամանակահատվածը, որ մութ էր, այսօր մենք բավական դերակցություն ստացանք այդ ժամանակահատվածի մասին եւ տակավին, ասես ասած, մասամբ նորին դռներ ալբացինք։ Ավասիկ, աստակ լսարանի առաքելությունը երևի կամ կարեւորությունը։ Միջ այդ արդոնեցեք ինձ նաև հայտարարեմ մեր հաջորդ հանդիպման մասին։ Ուրեմն մեր հաջորդ հյուրը պիտի ելա պրոֆեսոր Միհրան Դաբա, սպյուրք եւ մտավորականություն թեմայով։ Պրոֆեսորը Բոխում համալսարանի սպյուրք ցեղասպանություն կի դահադազատական կենտրոնի դնորենն է։ 23 հունիս չորեքշաբթի ժամը նույնն է, որը փողեցինք զանազան նկատառումներով եւ այլն։ Ուրեմն մեր հաջորդ հանդիպումը պիտի ելա 23 հունիսին, բոլորը անշուշտ հրավիրված եք, բոլոր որոնք ներկայ են այսօր բնականաբար պիտի ստանան հրավերը, եւ մինչ մեր հաջորդ հանդիպում 23 հունիս ձեր բոլորին քաջարողջություն, երջանկություն, հաղորդ եւ ցելես։ Լավ երեք Հայաստանի մեջ։ Ահա նմանավես։ Ամեցեք, ամեցեք։ Պիտի կան, պիտի կան, անշուշտ։